So the first part that I'll ask you about is the genocide. Do you know anything about your family's history from the genocide? Առաջին հարցումը որ գուզեի որտա չարթին մասին է։ Գիտես չարթեն ուդեղ են եկել են ծերներն դեդելերը։ Քաղաքացիություն բայց բաբիգիս բաբան անոնք չարթին մասնակցել են եւ իրենք ներկա եղած էին այնտեղ։ Բայց քեսաբեն են իրենք ընդհանուր։ Հա, այդքից առաջ քեսաբեր էին։ Այո, քեսաբեն։ Okay. When you say that they took part in the genocide, you mean that they escaped from the genocide? Or what? Եվ հորսիրն է չարթին մասնակցեցան, այսինքն չարթեն փախեր են քեսաբ եկել Այո, են թե։ չէ, չարթին մասնակցել են քույրիկը բաբուգիս քույրիկ, չէ, հորքուրը մերած է չարթեն։ Հետո մնացած ընտանիքը հետ վերադարձած են, բայց լուրջ չունեն իրեն հետ։ Հա։ Այսինքն քեսաբեն քացեր են Հետո չարթին վերադարձել են։ Okay. Do you know if your father's side of relatives fought in any specific town, or any specific battle during the genocide? Գնալալիշես ու դեդեիտ կողմեն մարդիկ ճիշտ ուդեղը բادرազմեր ունենք Վան, Անի, մեկ ասմասերն լուրնիս։ Չէ, կապար չունի մեջ։ And do you know when they went back to Kessa? Լուրնիս երբ ետքացին քեսապ։ Դերձորեն որ վերջացավ չարտը 16-ին անադեն վերադարձան։ In 1916. And then did they tell you anything about life in Kessa, what it was like growing up there with the Armenian community? Չպատմեին քեսապ ինչպես էր, հենց կյանքերին ինչպես մեծեր են հոն, հայկական համայնքը քեսապ ինչպես էր։ Շատ աղքատ վիճակով է, ոչ մեկ բան չունեն, ամարտ իրենց բստիկ տունը, ախորը, իրենց անասունները, ատանք, ոչ մի բան չկա։ Do you know if they lived in a specific part of Kessa? Քեսապի մեջ գնալալիշես ճիշտ ուր գաբեին, Էկիզոլուխ։ Էկիզոլու։ And was that a part with a lot of Armenians? Հոն շատ հայկար։ Այո։ Ընդհանուր նման հայ են։ And is that the same for most of Kessab? Is it mostly Armenian or just that town? Քեսապի մեջ ամենտեղ շատ հայեր էին, թե հոնդեղ ամենաշատն։ Առաջ շատ են հայերը, բայց հիմա արաբները ավելի 50% է։ So do you know what your relatives' occupations were? So they had a farm at one point, and then what did your parents do in Kessab? Սիր որ իրենք ախորներ բաներ ունեին, հուձնողները գիտես ինչով զբաղվեին քեսապ, ինչ գործ գնեին։ Չէ, բարձրաբանություն ավելի։ And what do you think was the most, for you, the most special part about living in Kessab? Քեզի համար ամենաշատ սիրելի մասը ինչն էր քեսապ ապրելու մեջ։ Չունեմ։ So when you were growing up in Kessab, what was it like? What were some of the activities you did every day after school? Եվ քեսապ մանկությունդ ինչպես էր, դպրոցին հետո ինչով զբաղվեիր, ինչ գնեիր։ Դպրոցին ուրիշ բան չկա ունքեսած, միան ագումբ ունենք։ Դպրոց եւ ագումբ ուրիշ բան չկա, բادرազմից հետո տնալիա չմնաց, միան դպրոց։ What kinds of activities did you do there? Just hang out with people, or did you play sports? Ագումբը ինչպես էր, հոնդեղ միայն հավաքվելու համար գերտայք, թե սպորտով բան զբաղվեիք, թե ինչ գնեիք։ Չէ, բանալություն հոմետմեն եւ սեմական ակտիվիտետ, որ տաշնակության բան։ And what were most of your interactions with Armenians, or did you also have interactions with other ethnicities and religions? Միայն հայերու հետ կշփվեիք, թե արաբներու հետ ալգամ, այլասներու հետ։ Ավելի շատ է հայերուն, բայց դեֆորտա դպրոց կետանք, ոստիված արաբներուն հետ անցնենք, որ մեջ են կապում։ Did you go to an Armenian school? Հայերան դպրոց։ What was it called? Անունը։ Ասկային ուսումնասիրած ջեմարա։ Can you say it one more time? Մեկադակսես։ Ասկային ուսումնասիրած միացյալ ջեմարա։ And there were other people other than Armenians in that school? Հայերեն զատ արաբներ ալգային հատ դպրոցը։ And do you think that what were the relationships like between Armenians and non-Armenians? Did they get along well? Were there tensions? In the school? Yeah, and in the community. Դպրոցի եւ ընդհանուր քեսապի մեջ հայերուն եւ արաբներուն բանը շփումը ինչպես էր, իրար հետ լավ էին, թե
իրար մեհերով մնային, ինչպես էր։ Չէ, համա անձնակ ես չէի շատ չէի սիրում շփվել իրենց հետ։ Չէի սիրում, որ միջև չեմ սիրել։ Բայց ընկան օրինակ ընկերներս ասեն, ես կշփվեմ։ Հա։ Անձնակ Why was different for you? Ինչու չէի սիրել, ինչն էր դարբերությունը իրենց հետ շփվելու։ չեմ գտել, բաժար մասնավոր չեմ գնարսել, բայց չէի սիրում։ And what, I guess, is there anything else that you want to say about life in Kesab and growing up in Syria? Ուրիշ ավեցնելու բան ունի՞ս Քեսաբի մասին եւ ոնդերը մեծնալը ինչպես էր։ Քեսաբը շատ լավ է։ Միջև հիմա հապակին ունդ ապրի, բայց պայմաններով համեմատ ստիպեցանք դուրս եկա հոս Հայաստան կալ, շատ լավ է Քեսաբը, բادرատմեն առաջ մանավանդ։ Հիմա չեմ գիտեր։ Ամեն ինչ։ And so yeah, what were those conditions? Or actually, let me ask you first. How old were you when the war started? Քանի տարեկաների որ բادرազմը սկսավ։ 11-11-ին։ 11։ And did you understand what was happening or what was going on? Դասկներ որ թե ինչ կլարգորի Չէ։ Միան զենքերը, թանկերը, բաներով զդիկներ ավել գասկնային։ Չէ։ Որ ասկետ մի քանի դար առաջ էր եղավ 1998-ի ադենները, բայց մի քանի օրվա ընթացքում գրծան շտկել, բայց ասիգա չի բաներ։ What situation are you talking about? The entire war or specifically what happened to Kesab? Որ իրավիճակին հետ ամեն բادرազմը որ նման էր 1998-ի եղածին, թե միայն Քեսաբին բադահած էր։ Չէ, ընդհանուր լման Սուրիա։ And what were some of the signs that you saw that showed you or indicated to you that something was happening, that the war was beginning? Նշաններ, բաներ մտեսեր էր, որ գծներ որ բادرազմը պիտի լաշուդով։ Այնտեղ չէինք հասկանալ շատ, որով ավելի շատ դուրսը խաղերով բաներով զբաղվեցին, շատ տելևիզիոն չէինք դիտել, բայց մի անգամ անակնկալ եղավ։ Մամերքով ավելի ուշ հասավ 2014-ին հասավ, ավելի շատ մյուս քաղաքներն են, շատ կարևորություն չէին տար, այսինքն մերքով միան թող չի հասնի գսեինք, ոնց ինչ կուզես թողելը, բայց հետո նման ընդհանուր երկիրը տարածվեցավ։ And when it reached Kesab, what are some things that started changing in your daily life? Եվ որ բادرազմը Քեսաբ հասավ, ինչը սկսավ փոխվելու քո կյանքիդ մեջ։ Մերքով մի անգամ են հասավ, եւ արդեն այդ նույն վարյանին ար փախեցանք մենք։ Այդ այդեն լման ժողովրդի մտածելակերպը փոխվեցավ ընդհանուր։ Ամարտը սկսավ դարբեր ցևով մտածել։ Գան անցիկ չուզեցին այդ վերադառնալ Քեսաբ, ես էլ նրանցից էի չէ ուզել, բայց ստիպված էինք, որ մեր տուներն էր դի վերադառնայինք։ Երբ որ վերադարձանք արդեն դեպքում ուզիչ բաներ դեսանք, դուները փլված, ամենտեղ այրված, եկեղեցիները այրված, դպրոցները չարտված, համագործակցանք հետենին, մի քանի դարեր ապրեցանք։ Իսկ ելակն է, փախեցակն է, սկիզբը ուր քացիք։ Արդու ժամը 4-ին փախանք, ավելի ճիշտ 6-ին, որով ռումպերը շատ սկսան գալու, քիչ Քեսաբեն քիչ մոդի կոդեք ու բասիտի սուրեկլեք, մեկ օր հոմ մնացինք, որ գարձելով նիս ետ բիգի վերադառնանք, բայց բաբաները արդեն ետ Քեսաբ կացին, միան գիներ և դդիկները սկեցին, իրենք ետ վերադարձան։ Հաջորդ օրը։ Չէ, նույն օրը։ Հա։ Էկիզոլուխի գերեզմանոցում արդեն բադեցին անոնք, որ մտնող արդեն Մոհարետները։ Այո, ողջի մնա հաստատ։ Այլ հույս չի գար։ Ետ ամենը սկեցին կացին, որսն այսար վերջացածի։ Եվ այդ քյուղը ինչքան ժամանակ մնացիք։ Մեկ օր։ Հա, մեկ օր միայն կացիք։ Այլ որով հոնար անգնեին գոր, տեղակ կնեին գոր ավելի, որ հոնա բիդի արդեն, որ անդեղ ժողովուրդն ապախեցան։ Okay. What was the name of the village? Ինչ էր անունը քյուղին։ Սուրեկլեք։ And who's they? Who is threatening it? Եվ մոհարետները ովքեր էին, որ պամին էին գոր։ Դադիտ կնեին գոր։ Կանտետին ավելի։ Հա, բայց ովքեր էին։ Չեմ գիտես չի դեսա այլն սիրեսներ։ Like, do you know if it was the government of Syria? Do you know if it was Turkey? Do you know if it was the Free Syrian Army? Do you know if it was terrorists?
Բայց ովքեր կգարձես անոնք էին ջեշլհարներ, թե դաեշներ, թե գարավարություններ, թե ովքեր։ Դայես չեմ գարձեր, որով այդ մեր կովի գյուղերը թատերը որ կան է, անոնք ավելի գուզեն ու իրենց մովնել քեսաբը եւ չեն ուզեր որ մեջը հայապդիլ։ Այդ նպատակով ադիկա ըրին։ So Այդ COVID քեսացիները գամ մարդ որ գիտեն որ այդպես բաներ արաբներ են։ Արդեն իրենք մի քանի օր առաջ փախած։ Do you know if Turkey had any role in it? Գարձես Թուրքիան գաբուներ քեսաբի հարցակումի վրա։ Մեր սահմանն ամեն մոդելն է հավանականություն միան իրեն գնալ տնել։ When you said the Arabs knew first, why do you think that? Սիր արաբներ կային քեսաբին մեջ որ մի քանի օր առաջ երեն ուրգը գարձես որ իրենք գիտсан ասեն բամիլա։ Մայտեղ մենք բոլոր քեսապներ գարձեն որոնակ թաթերն են ընող եւ այդ մեր կովի գյուղերը արաբական գյուղեր միշտ իրարու հետ գաբ ունեին։ Թաթարները։ Do you know? So when you went back to Kasab, then how much longer did you stay there? Եվ որ քեսաբ հետո վերադարձակն է ինչքան ժամանակ քեսաբ մնացիր։ Ես մինչև 2018 ամառը օգոստոսին էստեղ։ And so, what was it like living there? What were some of the things that you saw, and how did your daily life change? Վերադառնալուց հետո ինչպես փոխվեցավ կյանքը, օրվա մեջ ինչ կներիր այնադեն, ինչպես փոխվեցավ։ Ավելի դաժան եղավ, առաջվանից ավելի դաժան եղավ, ոչ մի բան չի գար։ Մինչև ժողովուրդը սկսավ իրենց տուները շինել, հոսամ չի գա, ջուր չի գա, ոչ մի տեսակի։ Վարժվեցանք։ So when you came back to Kasab, was a lot destroyed? Եվ որ վերադարձար մեկ հեսա մեծամասնությունը կանտված էր։ Այո, ամենը, բամուչի։ All of the destruction happened in one day. Ամենը կանտելը մեկ օրվա մեջ կրծվանել։ Չէ, 3 ամիս մնացին իրենք ունեն արդեն բավական ժամանակ։ Wait, բայց սիր մեկ օրով ելակ, Մեկ հաջորդ այո։ օրը վերադարձա։ Չէ, քաղաքը ճանկետ լետակիա։ 3 ամիս։ 3 ամիս է, այո, հուլիս 18-ը։ And then you came back to Kasab because the fighting had ended in Kasab? Դու հետ վերադարձակ քեսաբ, քանի որ վերջացել էր արդեն։ Այո, արդեն 5 շաբթի օրը մեզի ասվեցավ որ անդատակրված է, բայց չծկեցին, միջև շաբաթ օր ոչ մեկ ունել է։ Ապահովության համար ռումպերում, ներածներում։ And once you went back, was the government controlling Kasab again? Եվ որ վերադարձան արդեն գարավարությունը իդ բանգներ որ քեսաբին, իդ գարավարության ցերկներ։ Սուրիայի։ Այո։ And do you feel like the government was protecting Kasab and specifically the Armenians? Գարցեր որ Սուրիայի գարավարությունը կպաշտպաներ գոր քեսաբին եւ քեսաբի հայրուն։ Չեմ։ Did you ever experience any other opposition coming back in while you were living in Kesab again? Atkenç հետո երբ որ Գաբրիել գորն է Kesab նորեն եղավ որ յետեգան հարցակվելու։ Այո, շատ անգամ բախտեցին ժողովուրդը հավաքեց ապրանքներ, որ ետ պիտի փախեն 4 անգամ։ Դա որ կան գարդերը, որ կողություն գտնեն ադոր համար։ When you say you were threatened, do you mean the entire city of Kesab or Armenians particularly? Եվ որ սինը վախցնեին գոր, ադի հայրուն կվախցնեին գոր, թե ամեն Kesabին կվախցնեին։ Լման ընդհանուր Kesab-ի պետ արաբները իրենք որով ուզեն որ կողնան կողծված ապրանքները տան, այդպես բաներ որոշեցին անել, լույսերը գանչատեին, որովհետեւ ժողովուրդը փախնոր։ And were there ever any, bombings or crossfires that you saw while you were living in Kesab? Kesab եղած ադենդ հեչ ռմփագոզություն կամ գրագոցներ տեսար տուն։ Այո, միջև հիմա գա։ Տուն տեսար։ Այո։ Did you know anybody who was killed? Գճանշտաս մեկը ով մահացավ ասոր պատճառով։ Այո, երկու հոգի։ Երբանց։ Մեկը երդասարդ տվա դեր չփախած իրենք հոնդերն էին։ Մայրը միդելեր գահավաքեն որ ամենը պիտի փախցնեին մի ամեկ հոգի դե մնացած է գամ դղան գամ մայրը դերեմ դղան մորը գրգազ է
Եդևեն տանագով արկածն իրեն։ Not that day, right? That day. Ադի ад առաջին օրներ։ Այո։ And this bus that you said was going from Kesab to where? Ու ասպասի իրենց կդաներ գոր ուր։ Պետք է փախցնեին, քաղաք պետք է չեսնեին Լաթակիա։ Why was Latakia safer? Լաթակյան ինչու ավելի աբահով էր։ Որով ավելի մոդիկ էր, ժողովուրդ ուրիշ տեղ չուներ էր տալու։ Բայց հետո սրվեցին, մասը Հայաստան եկա, մասը Լիբանան։ And when you said that you knew people who got killed, do you know who killed them? Which group? Եվ էսիր որ մարդիկ գճաշտանս ովքեր մահացան լուրունիս իրենց ով էր սպանողը։ Չէ։ Բայց մեկ հատ Լաթակիան ինքն ընկերուհիս բաբան են, Վարդան Անդրյան։ Չեմ գիտեր մի քանի հոգիով լեր բարձրացած էին ռումպերով վրան եկել ռումպը նման։ And do you know if it was a government bomb or a Free Syrian Army bomb? Ադրմփագործությունները լուրունիս եթե կառավարություններ կամ թե շփհատներ թե ով էր։ Ամեն դգոմերը կկա չեն կնրսել։ Well, but what do you understand or what do you think is like the cause of all of this? Why was there so much fighting in Kasab and all of Syria? As ամեն ինչ են տուն ինչ կասկնաս քո կարծիքով ինչ է աս պատճառը որ ասկն հարցանում բաներազմ կնալու։ Սուրիայի վրա։ Հա ինչու։ Որով Սուրիայի ամեն ինչ ունի, գուզեն որ աշխարհը իմով ունել։ And why do you think the war is still going on? Եվ ինչու ինչ եմ արգարծես որ գշարնագի որ բادرազմը։ Քաղաքականություն չեմ փապակիր խոսիլ, որով չեմ սիրել, բայց Լիբանանի պես կուզեն ունել համանապար։ Եվ բաժաներ որ գուզեն որ գարտեմ արաբ ժողովուրդը ոչնչացնել աշխարհին։ The Arabs were the ones doing it to make the government more Muslim Arab. Բայց արաբները չէին ուզեր գոր որ երկիրը ավելի այլաց դարձնեն։ Այլաց երկիրը, բայց իրենց մտքով գրնալալ հավանաբար։ Բայց իրենք գուզեն որ ավելի շատ ներբես աշխարհը չուզեր գոր։ Which countries do you think are I know you don't know politics that well and I won't ask anymore, but which countries do you think are the biggest actors? No, it's որ գիտեմ շատ սիասետի մասին չուզեր գոր խոսիլ ու ասի ալ շատ չարցներ ադր մասին, բայց քո կարծիքով որ քաղաքներն են, որ երկիրներն են, որ Սուրիային ասանք կնեն, որ ասում միջազգային բաները, որոնք է որ կխառնվին որ։ Ամերիկան եւ Իսրայելը։ Why are they interested? Ինչու իրենք հետաքրքրված են Սուրիայով ինչ կորձ ունին։ Չեմ բարասել։ And what was Kasab like when you left it in 2018? 2018-ին եւ վրցկեցիր ելաններ Քեսաբին։ Այն ադեն Քեսաբը ինչպես էր։ Առաջվան համար շատ վատ էր անոտենալ, որով չէր դիմացել Ալեքսանդրովան ընդեղափի, որ ոչ լույս կա, ոչ մեկ բան չկա, ժողովուրդը շատ աղքատ վիճակի վրա հազիվ իր օրվա զավ ուտելիք կհատնի։ Բայց հիմա մինչև հիմա ժողովուրդը գուզեն ելեկել, բայց դեղ չունեն տալու, եւ որում ցկեն չեն ուզեր որ են ցկել։ Was the government also protecting Latakia? Կառավարությունը Լաթակիային կպաշտպաներ որ։ Քեսաբի։ Չէ, Սուրիայի կառավարությունը Լաթակիային կպաշտպաներ որ։ Այո, որով միակ քաղաքն է որ բادرավ չաղավ իրեն։ Մինչև հիմա։ And so you said that in Kasab, even till today, there's still no electricity, things like that. But when, out of the years that you were living there, and there were things happening to Kasab 2014 to 2018, which year or month was the worst? Որ atkan darıya dominatsir Kasab u abretsar. Az usir Karabachune Kasiyachune az darinlerun aden որ մեկ դարին ամենափիսներ 2016 2016 ինչու որով երբ որ Հալեպի վրա շատ սկսան վախենում որ լաթակիական եւ մնացած երկրներ վերջանալու համար էր ուզեն որ լման ընդհանուր Սուրիան կանտեն And why do you think that or why did you leave in 2018 when you left? Ինչու 2018-ին սկսեցիր
Ես 2016-ին պիտի գայի Հայաստան, բայց երբ որ դադիկս մահացավ, անորոշ որոշեցի, որ մեկ տարի անց կամ 2 years. And then, sorry, did your grandmother pass away from something in the war or just from sick old age? Or, Քու նենեդ մահացավ, ներբادرազմին պատճառով մահացավ, թե չէ, հիվանդ էր։ and you are, in 2018, did you come with your whole family? 2018-ին եկար ամեն ընտանիքով եկաք։ Չէ, ես մինագս եմ։ Just Is your family still in Kassab? ընտանիքը դեր քեզ է։ And why did you come? Ինչու մինագիտ եկար։ Ուսանելու ավելի ճիշտ է։ And what was your journey like from Kassab to Armenia? Քեսաբեն Հայաստանից պես եկար։ Դամասկոսին ճիշտ։ Դամասկոսին օտանավ։ Okay. And you went on the bus from Kassab to Damascus. Բասով կացի։ Այ, And was the bus ride safe or did anything happen on the bus? Բասով որ կացին է աբահով էր ջամփան։ ջամփան աբով էր։ And once you arrived in Armenia, how did you start a new life for yourself? What did you do? Did you know anybody here? Did you get help from NGOs? Եվ որ Հայաստան եկան է, ինչ քայլեր սկիզբը արեր ծնգուճաշներ մարդոցոս, գազագերություններում ուդեն քիծար ունեիր մեգոս որ քեզի գոքներ։ Այո, հորեղբայրս անում քոսին։ Իրենց կողմն եմ մակաբրում, իրենք ինձ ավելի ուղղացին, այս մասնակցությունը։ And what has been the biggest challenge since you got into Armenia? Հայաստան ամենամեծ դժվարությունը ինչ էր որ ունեցար։ Ինչի մա չունեցա, տավամեն չունին է, դուրական։ And what has been the thing you've liked most about being here? Իսկ Հայաստանը լան մեջ ամենասիրած բանը ինչ էր։ Հիմա հուսնա։ Հա, Հայաստանի մեջ։ Դեման ընդանուր Հայաստան լան, այ։ What's the biggest difference that you've seen between your Armenian community in Kassab and your life here in Armenia? Like before the war? The community? Ամենամեծ տարբերությունը ինչ է, որ դու նկատել ես Հայաստանի մեջ եւ Քեսաբի հայ համայնքի մեջ մինչև պատերազմը։ Քեսաբի մեջ մենք հոն դնած մեծած նման կյանքինեսոն ապրածեն, քեսաբ ավելի ճիշտ գյուղ է։ Չեն կնար պամսել։ Գյուղ է, մեր սովորական կյանքը կապրեն, բայց ոս Հայաստանի քաղաք է, մեծ է, ամեն ինչ իրավունք բաց է արջևետ, ինչ ուզես կանասինել։ What do you want to study in university? Համասարն ինչ ուզես սորվի։ Արևելյան բաժին։ Why are you interested in that? Ինչու ադրամով հետաքրքրված ես։ Ամենուն մտքերը կաղապարներ առնել են հետո լավ բդ։ Բայց ես կուզեի որ իրավապանություն ունենալ, որ տեղակալ են հետո հայերենը շատ դժվար է ասել, անորոշ վարակը։ Have you been able to understand the Armenian here? Ոստեղը գնաս կոր արևելա հայերեն հասկանալ։ Այ, Do you speak more Eastern or Western here? Հիմա ավելի շատ հոս արևելա հայերեն խոսիկ թե արևմտա հայերեն։ չի արևելա։ Do you feel like you're losing your Western Armenian now? Դիգարձես որ արևմտա հայերենը կմորնաս կոր։ Չէ։ Who do you still speak Western Armenian with? Արևմտա հայերեն հիմա ընդհանուր որն է խոսիս։ Զնողքից հետ գադին դբրոսնալ ես ընկերներուս հետ խոսին որով գցանցրանամ գադին ես հայրենով թիլը որ քշմիրին կար սովորում։ That's great. Have you joined any Syrian Armenian activities or groups here in Armenia? Հայաստանի մեջ Սուրիա հայերու activity-ներու եւ ակումբներու հետ մասնակցես։ Do you want to? Գուզես։ Կուզեմ անգը պապակեմ այո։ And now, what are some of the activities you've done, you've joined here, if any? Do you, I don't know, do you go to church? Do you hang out with friends after school? Like, and what are some of the things that you keep yourself busy? Հիմա Հայաստան դպրոցեն զատ ինչով գսպավիկ ուր երթակ ու կակի եծի երթակ ընկերներու հետ գշպիկ ինչ գրեք դպրոցեն դու։ Ընկերներս հետ գշպի մարզանկով գսպավի ինտերնետ, թողը։ And do you see yourself living here for a long time? Գարցես որ տուն հոստե երկար ժամանակ կմնաս։
Չեմ գնա հաստատել։ You said that you wanted to go back to Kesab in the beginning. Do you No. think that you can? Oh, you don't? Չէ, վերադառնալ քեսա ոչ։ Ասիր որ գուզեիր վերադառնալ, բայց Չէ, բդույդի բանով գետամ։ Ա. Ձնող քես միան դեսնի, բայց այնտեղ ապրել ոչ։ Oh, okay. Why wouldn't you stay? Ինչու չէր մնար։ Որով քաղաք ավելի վարժվեց, սանք ավելի բաներ, եւ չեմ փապակել գազա մտքի որ։ But would you maybe move back and move to like Damascus or a bigger city in Syria? Իսկ կարծես որ ասենք թե վերադառնաս, բայց Գաբրիս քաղաքները մեկը մեջ վերնա Դամասկոս կմնաս։ Չի։ Do you feel like the Armenian community in Syria lost anything? Կարծես որ Սուրիայի մեջ հայ համայնքը գործունեություն բամը Լեցուն բաներ։ օրինակ։ Նախ հայությունը շատ քիչ ցավ, ամեն ինչով, եւ հիմա մեկը մյուսին չի վստահիր կոր։ Միությունները կփորձեն որ հայրենիք ինձ հավաքել, բայց չեն գնալու, որով արդեն հայությունը դուք շատ քիչ է։ The unions like AGBU and things like that? Միություններ, այսինքն AGB-ն բանասանք։ Party And what do you think that your family specifically lost anything in Syria? Իսկ կարծես որ քո ընտանիքը փամգործություն Սուրիա։ Չի։ Do you think that the Armenian community can rebuild itself in Syria? Can it get, or at least in Kasab, do you think it can be strong again? Կարծես որ հայ համայնքը Սուրիայի մեջ իդ գրնա ինքզինքը իդ բերեն Քեսաբի մեջ։ Երգիրեն գախյալ է։ Այդ երգիրը շատ կվի բանան հավանականություն կա որ դուրսի ամեն հայերը իդ վերադառնան։ Այդ բادرات մշանակ չեն։ What are some ideas you might have for getting the country back on its feet? Օրինակ ինչպես երգերի իդ գրնա շտկվի։ Ինչպես Ամեն համացայն է մեկը մյուսին հետ։ When you say everybody, do you mean like different religions? Եվ որ ասես ամեն մարդ իրար հետ համացայնի մսել գուզես քրիստոնյան այլացքին հետ, թե ինչպես։ Մասուրյան եւ քրիստոնյան եւ այլաց կխնդիր չունիմ, դուրսի երգիներ պետք է իրար հետ համացան եւ նախ ինքը երգին հետ համացանի որ կնան շտկել։ Do you feel that the Armenian community was targeted in any way specifically? Կարծես որ հայ համայնքին վրա մասնավորեն արձակվեր էին, թե ամենուն վրա արձակվեր էին։ Ավելի շատ Ընդհանուր ամենում։ So, what do you think justice in Syria would look like to you? Ինչպես կպատկերացնես արդարությունը Սուրիայի մեջ։ Նախ արտարություն չի գնալ լավ որպեսի պատկերացնենք։ When you say there can't be justice, what do you mean and why do you say that? Ինչու կարծես արդարություն չլար։ Որով ոչ մեկ միջև հիմա ոչ մեկ դե արտարություն չեղած որ Սուրիան է։ Ամեն օրինակ մեր 1915-ի չարտի դե արտարությունը լարն արդեն գճանաչվեր։ Does the fact that we didn't get justice for the genocide in 1915 make you more demanding? If there were to be justice in Syria, would you be more demanding for justice or would you be less demanding because you understand that justice is hard to achieve? Քանի որ ճարտին համար արդարություն չենք ունեցած, կարծես որ Սուրիայի արդարության համար ավելի շատ կուզես Սուրիայի համար արդարությունը լա, բայց թե քանի որ արդարություն չենք ունեցած այն ադեն ավելի հույս կդրվի Սուրիայի համար արդարությունը։ Մենք ուզենք լման ընդհանուր աշխարհի մեջ արտադրություն լավ որ մեծ երկիրը այլ փոքրին վրան չի իր ուզած ձևով չի կալեցնել, բայց չենք հնար այդպես բանասել, որով անհնար է։ And do you think that if there were some type of, when the conflict ends, if there was some type of aid to rebuild and restore Syria, do you think the big countries should be involved in providing that aid? Եվ որ պատերազմը վերջանա եւ երկիրի հետ փորձեն շինել նորոգեն, կարծես որ ադխարնվող երկիրները պետք է իրենք օգնություն տան որպեսզի շինեն։ Քանի որ իրենք փլեցին, հավանաբար պետք է իրենք շինեն։ So what types of conditions do you feel would be necessary for you to be able to, not you, but just the Armenian community to be able to
go back to Syria and begin and restart their lives and communities? Ինչ պայմաններ պիտի լան Սուրիայի մեջ, որ հայկական համայնքը իդ ուզե երթալ, իդ վիճակի լա վերաթարնալու, իդ ապրել։ Ապահովություն։ Security։ So what does that look like? Եվ ապահովությունը ինչպես գերեվի։ Ամեն ինչով։ Օրինակ։ Առաջվա պես տանա հայության ազատ ցկեն ամեն ինչի մեջ, իրենց նյութություններով, որ հայը ազատ իր երկիրը։ What freedoms do they lack now? Հիմա օրինակ հայերը ինչպես ազատություն չունին, ինչով ազատություն չունին։ Հիմա չեմ գնա ընդհանուր քաղաքի մասին չեմ գնա խոսի, մեր միայն քեսաբի համար գնամ ասեմ, որ ազատ չեն ոչ մեկ բանով։ Օրինակ արիտներ, որ գլան են բանան քախնի միջև քաղաքին գարավար դնեն դուր բան չանեն, ապահովություն չեն գել։ Իրավունք չունենալու։ Okay. Do you think Armenians should have a different type of justice than other groups? Գարձեք որ հայերը ուրիշ սևի արդարություն պետք է ունեն անգամ մնացած ժողովուրդը Սուրիայի մեջ։ Չեմ բարել ոչ։ No. How often does your family talk about the conflict in Syria? Ընտանիքդ ինչքան շատ կխոսի պատերազմի մասին։ Ընդհանուր ամեն դուներում մեջ ընդեղ բادرազմի մասին են եւ պիչիտ կվի եփիկ լավանա, որ իրենք ամեն մարդ գնա դասավորել իրենց կյանքը տեբաբական ինչ հսակ պիտի նեն։ Դա շատ կխոսի։ And how much do your family talk about the genocide? Իսկ ասպանության մասին ինչքան շատ կխոսիկ։ Ամեն տարի կհիշենք։ And how much attention do you think was given to the genocide in your school? Քութբրոցիտ մեջ ինչքան ուշադրություն դարձուցել են ցեղասպանությանը, շատ խոսել են, շատ պատմել են, թե քիչ։ Մենք հայերս միշտ կխոսենք, միշտ կդեզենք ասում, թե արաբներն ագատեն մեր հետ կմասնան, որ պետք է, որ դուք պետք է ընդունեք, որով լեցուն փաստեր կա, որ սիզի չարտած են։ Okay. Do you feel like your family was victimized during the genocide? Կարծես որ քո ընտանիքը դուժեր էր չարթին ժամանակ, ներդեդեն։ Այ։ And what about in Syria? Իսկ Սուրիայի մեջ դուժեր են ընտանիքը։ Your family. Okay, can you just say agree or disagree with these following statements? Do you agree that the memory of the genocide is alive in the memories of Armenians? Սե աս նախատասության հետ համացային ես կամ համացային չես։ Հայոց ցեղասպանությունը հայերը մինչև հիմա շատ լավ հիշեն։ Այո, համաձայն։ And do you think, what about in your memory? Եվ դու նա շատ լավ հիշես։ Այո։ And what about the divisions between the Turks and Armenians are now forgotten? Կարծես որ հայերուն եւ թուրքերուն մեջ եղած բաժնումը հիմա մորցված է։ Աբան այո, գա։ 50-ով 50 գնանք ասել, համար ինդիսակ կմտածի։ Օրինակ քաղաքական բանով գա, բայց ուրիշ բաներով գարզե մորցված է։ Like social spheres? Like հասարակական բաներով օրինակ չմորցված է։ Այո, եւ իqtisadi որ տուրիստի բանով iqtisadi։ Do you think it's important for the world to know the truth about the Armenian genocide? Կարծես որ լման երկիրը պետք է գտնա իրականությունը ցեղասպանության մասին։ Այո։ Why? And do you feel that what you experienced in Syria is similar to what your ancestors experienced during the genocide? Կարծես որ Սուրիայի մեջ կոնցուցածը գնմանի չարթին ժամանակ ու նեներ դեդներ անցուցածին։ Այո։ How is it similar? Ինչով գնման էին իրար։ Ման ժամանակ լման դարբերացվի ժողովուրդը ոչ մեկ բան չունի, գործընթաց օրինակ կսեք գնացած հիմակվանները այդ տեսակին չեն մտածել։ Այդ տեսակին չեմ մտածել այսինքն։ Այն ուրիշ թե չէ որ տեխնոլոգիան ավելի զարգացած է։ Այդ տեսակով կմտածեն։ Օրինակ։ Այն adեն ավելի շատ բաներ գործընթացներ էին ասել։ Okay. You said during the genocide people lost a lot more. What were some of the things that you think your ancestors lost and Armenians lost when they left for the genocide? Ասիր որ չարթին adեն ավելի շատ բաներ գործընթացներ էին, օրինակ այն adեն ինչը գործընթացներ էին։ Իրենց քույրերը, եղբայրները, զավակները կյանք ավելի գործընթաց էին, քան արարգաներու վերաբերյալ որ կարևոր չնահատան։ And in Syria you lost mostly materialistic stuff? Եվ Սուրիայի մեջ ավելի ապրանքի գորուստ ավելի շատ եղել է։ Այո, արարգա է վերաբերյալ։ And
Do you think that your memories of your ancestors' experience in the genocide impacted your decisions for leaving Syria? Կարծես որ քանի որ չարթի ժամանակ դեղահանվել էին իրենք ադիգա աստեցություն ունեցավ որ ցուն սուրյանցի կեցիր Չէ, Do you have any siblings? քույր եղբայր ունիս այո, մեկ հատ քույր եղբայր։ And did your երեք ադիգ brother- Այո, And did your brother go to serve? եղբայրը ծարայած է չէ, Is he? How old is he? Is he? քանի տարեկան է 24։ Is he worried that he has to go serve? վախ ունի որ ինքը գնալ բաներտա Բունվոր, հա չէ, Is he studying? գսոլի գոր չէ, համալսարան վեճացել է։ no yes graduated Oh. So how? Oh, if you're the only son, you don't have to serve, right? հա yani մեկ հադիգ են Այո, մեկ հատ է։ Got it. And why did your siblings come to Armenia? ինչու եք Հայաստան ջրան Աղբարս որ չի սիրեր ուրիշ երկիր ապրել ինքը բայց քույրիկս կար դարի գլիկա, ով համալսարան։ no And do they? But are they scared living in Kislev right now? իմը չեն վախնալ որ քեզ հավի մեջ Ամեն ճակատակիրը դեսակն ուր որ լաս դուք մենիսն է, մենիս։ Do you think that you felt that way before the war? նույն ցավի մտածել իր բادرազմեն առաջ Ես ոչ։ Ավելի հանգիստ են կանադեն որ ոչ մեկու միտքեն չհասնի որ երկիրը ասպես վիտլա բادرան կամ երկիրեն դուրս վիդելենք։ How do you think, just in mentality-wise, like the war has changed you? բادرազմը ինչպես մտածելակերպ փոխեց Ամեն ինչու ավելի մարդուն գսը գլխում որ փորձանք պիտի կգսեն որ խելքը քիչ մմեսնա այնտեսագին եղավ մենք երբ որ քեսաբեն փախանք ամենը մտածելակերպին փոխեցին ավելի սկսան հասուն մտածել ինչ պիտի ներ այնտեսակ չարժին Do you feel that, how proud do you feel to be Armenian? Very proud, not so proud. ինչքան հբարդես հայելալով շատ բարդ շատ հբարդ And what about how proud do you feel to be Syrian? եւ ինչքան հբարդես սուրիացի ելալով շատ բարդ Առաջ շատ հբարդ էին որ սուրիացի են բայց հիմա ոչ որով ոչ մեկ երկիր մեզ չընդուներ գոր Do you have Armenian citizenship? Հայաստանի ջնսի ունիս այ Do you have refugee status? փախստականի ղարքավիճակ ունիս չէ նորմալ And you still have your Syrian citizenship? եւ սուրիական հատեր ունիս այ And what, from what you know or can remember, has your family typically been supportive of the government? ինչքան որ գիշես կամ գիտես կոնտանիկը կառավարության կողմեն եղած էր աշխարհին կողմեն եղած էր այ And do you, when the conflict started, who do you sympathize with most? Եվ որ բادرազմը սկսավ նե որում կողմեն էիք գարավարության And do you still sympathize with them? մինչև հիմա կառավարության կողմեն եք մա հեչ մեկուն կողմեն In your opinion, with all these different options, like what is your greatest desire for Syria? ամենակարևոր ցանկությունը քեզի համար ինչ է Սուրիային ամենաշատ ինչ է ցանկանաս Սուրիային համար խաղաղությունն է How do you have any idea how we could get that? իսկ խաղաղությունը գիտես ինչպես գրնանք յետբերել And then what's your biggest hope for yourself here in Armenia? եւ ամենաշատ ինչը կցանկանաս դու քեզի համար Հայաստանի մեջ առողջություն եւ հաջողություն